Բացի դուռը քեզ ասում եմ։ Գիտեմ, որ տանն ես, բացի դուռը։ Չեմ գնալու մինչև չբացես։ Բացի տեսնեմ, էդ ինչ գիտես, որ երեքս էլ քեզնից են կախված։ Էդ ինչ թելի կծիկի մասին ես խոսում, հա? Ինչ գիտես դու Սարիկի Այվազուի իմ մասին, որ մինչև հիմա թաքուն ես պահել։ Բացի քեզ ասում եմ։ Վիգեննա։ Բացի քեզ ասում եմ։ Լավ չես հասկանում դու։ Բարի օր։ Հարքուր ես գնամ, Ադելը մենակ չմնա, հետո կխոսենք։ Որ չկանչեի առանց ինձ տեսնելու գնալու էիր։ Չէ դե մի քանի րոպեով եմ եկել, ասեցի տեսնեմ ոնց ես։ Դե որ ասեմ շատ լավ եմ, հավատալու չի լինի։ Ադել այդ վատ լինելու ժամանակները արդեն անցել է։ Ինչ ա եղել է որ վատ լինես։ Հիմա պիտի լավ լինես, պինդ լինես։ Հեշտ եք խոսում։ Երեք զանգեցի չվերցրեցիր։ Խառն եմ եղել երևի։ Գիտես, երազից քեզ եմ տեսել։ Ես երազներ էլ վաղուց չեմ տեսնում։ Դու կարես չտեսնես, ես իմ քո տեղը կտեսնեմ։ Այնքան սիրուն երազ էր։ Ադել, բա որ գնաք երբ են վիրահատելու։ Դե չգիտեմ։ Երևի հաջորդ օրը։ Հով գիտես, ինձ թվում է որ դու ինձ ասելու բան ունես, բայց չես ասում։ Ես չէ, բան չունեմ ասելու, ինչ պիտի ասեմ։ Դե չգիտեմ, ավելի ճիշտ կռահում եմ, բայց ուզում եմ որ դու ասես։ Չէ, ասելու բան չունեմ։ Լավ, գնամ ես։ Այս ինչ էր։ Ոնց ես քեզ պահում։ Եթե մարդավարի զանգերին ժամանակին պատասխանես, ու քեզ նորմալ պահես, սես չի լինի։ Դու գոնե հասկանում ես են երեխու մոտ ինչ անհարմար դրության մեջ հայտնվեցի ես։ Դե իհարկե, էլի քո մասին ես մտածում։ Իմ իրավունքն է պատասխանեմ, թե չէ։ Հենց հիմա դու ամեն ինչ կպատմես։ Ամեն ինչ կպատմես մանրամասն, ինչ գիտես, ինչ չգիտես, ում մասին ինչքան գիտես։ Դու իրավունք չունես չխոսելու։ Իրավունք չունես լռելու, որովհետև ամեն վարքյան կարող են Այվազին բռնել, կալանավորել։ Իսկ ես պիտի իմանամ, թե ինչա կատարվում, ինչքանով ինքը կապ ունի Սարիկի հետ, դու պիտի խոսես, ո՞նց բացատրեմ քեզ։ Ես ոչ մի բան չեմ ասելու։ Գնացեք ինքներդ ձեր հարցերը պարզեք։ Դուք իրեքդ էլ ինձ հետ շատ վատ եք վարվել։ Հիմա ինչ ես ուզում, որ էլի ինքս ինձ դնեն ձեր խառը գործերի զոհասեղանին։ Չէ, ես հիմա մի բան եմ ուզում, ջնջել ձեզ իմ կյանքից, ոնց որ դուք ինձ ջնջեցիք ձեր կյանքից, առանց մի կաթի խղճի խայթի, տարբեր ժամանակաշրջաններում երեքդ էլ ինձ հետ նույն կերպ վարվեցիք, Ագնես էլ ոչ մի բան չի ուզում, ոչ օգնել, ոչ խանգարել, ինձ հանգիստ թողեք։ Չէ, դու չես հասկանում։ Դու մարդավարի չես հասկանում, որ սխալ ես անում։ Այն ինչ ձևով հիմա քեզ պահում ես, սխալ ես անում։ Մի սխալ ավել, մի սխալ պակաս, ինչա փոխելու։ Իմ ամբողջ կյանքն է սխալ եղել։ Բարև։ Բարև։ Հետաքրքիր է։ Անհասկանալի է։ Էդ էլ կա։ Ուզում եմ պարզ խոսենք։ Ով ես դու ու ինչ կապ ունես Հորքուրից հետ։ Դու պապայս անունն էլ գիտես, դու ճանաչում ես մեզ։
Երկու անգամ հարցրել եմ ու այդպես էլ պատասխան չեմ ստացել։ Ես էլ շատ հարցերի պատասխաններ կա, որ չունեմ։ Ու այս ամեն ինչի մեջ ամենահետաքրքիրը այն է, թե մենք ոնց իրար գտանք։ Ճիշտ ես ասում, որ ոչ մի բան չես պլանավորել ու պատահական ես ինձ տեսել։ Դե ես չեմ պլանավորել։ Հետո դժվար կարողանայի ամեն ինչը այդքան սիրուն պլանավորել։ Համ էլ պլանավորելով չեն սիրարվում, էլի։ Ամբողջ գիշեր չեմ քնել։ Քո մասին էի մտածում։ Անընդհատ ուզում էի գրկեի քեզ։ Ուրիշ բանի մասին պիտի խոսենք։ Դու ինչ կապ ունես հորքուրիս հետ։ Վերջի անգամ հորքուրիդ հետ քո մոտից եմ խոսացել։ Հետո էլ ինձ էլ է հետաքրքրում ինքը ինչ կապ ունի մամայիս հետ։ Հորքուրիս անունը Ագնես է, դու երբեք չես լսել։ Ագնես։ Ոչ մի անգամ չես լսել։ Չէ։ Հասցենք ասես, տան հասցեն եմ ուզում իմանալ։ Չէ, չեմ ասի, որովհետև դու էլ քո մասին ինձ ոչ մի բան չես ասել։ Ես չեմ ասել, բայց դու կյանքի բերումով իմացել ես իմ մասին շատ բաներ։ Իմացել ես, որ ես Մոսկվայից եմ եկել։ Գիտես, որ մամաս հոգեբուժանում է։ Գիտես, որ այս ամբողջ ընթացքում ես իր հետ կապ չեմ ունեցել։ Ու գիտես, որ գժի պես սիրարված եմ քեզ։ Առաջի անգամ սիրարվել եմ ու գժի պես։ Հայաստան ինչի ես եկել։ Իսկ ինչ հարցեր ես տալիս, հայ եմ։ Հայաստանի հետ կապ միշտ պայել եմ։ Չէ, մի բան են չի։ Շատ բան են չի լիս, շատ բան։ Ես էլ լիքը հարցեր ունեմ, որոնց պատասխանները ուղղակի չեմ կարողանում գտնել։ Բայց դեռ ամենակարևորը, որ ես ու դու իրար գտնենք։ Հասկանանք, ով ենք մեկս մյուսի համար։ Քույրս ողնաշարի հետ կապված խնդիր ունի ու պիտի արտասահման տանեմ վիրահատության։ Շատ հնարավոր է, որ ես էլ գնամ իր հետ։ Ու մինչև այդ ես շատ բաներ ունեմ պարզելու, շատ հարցերի պատասխաններ պիտի ստանամ։ Ուղղակի չեմ ուզում, որ այդ ընթացքում ես ու դու իմ ու քո մասին ինչ-որ բան խոսենք։ Պարզա։ Չեմ խոստանում, Լիզ։ Չեմ խոստանում, չեմ կարող ուղղակի ուղեղս անջատեմ ու սկսեմ այդպես ապրել։ Հա, հասկանում եմ քրոջդ վիճակը ու քրոջդ էլ առողջություն եմ մաղթում, բայց այդ ամբողջ ընթացքում մենք պետք է կապի մեջ լինենք։ Ես ինձ թենենց շատ հարցեր ունեմ ու իմ վիճակը անորոշ է։ Ուզում եմ գոնե այստեղ անորոշություն չլինելիս։ Լիզա։ Ասում ես մի սխալ, հա? Հա։ Դու գոնե մի քիչ գիտակցում ես, թե ինչ ես արել։ Հա? Որ քո սխալների պատճառով քանի հոգու կյանք ես խառնել իրար։ Քանի հոգու ճակատագրերի հետ ես խաղացել։ Ոչ ոք էլ քեզ հետ վատ չի վարվել։ Դու ես քեզ ու քեզ մտածել ինչ-որ քո կարճ խելքով ինչ-որ քայլեր արել, որ քեզ համար լավ լինի, իբր թե։ Ոչ մեկը մեղավոր չի։ Դու ոչ մի բան չգիտես։ Ես ինչքան որ գիտեմ, հերիք է։ Գնա խնդրում եմ։ Ես ուղղակի չեմ հասկանում, ոնց ստացվեց, ոնց եղավ, որ մտար իմ կյանք։ Ոնց ես հայտնվել։ Ես դա չպետք է թույլ տայի, չէ։ Այդ ժամանակ եթե ես քո կողքին չլինեի, դու որպես մարդ կկորեիր։ Սկսել էիր արդեն խմել։ Մոռացել ես։ Չէ։ Չեմ մոռացել, ես ոչ մի բան էլ չեմ մոռանում ընդհանրապես։
Այդ դու ես ոնց որ մոռացել ամեն ինչ։ Մոռացել ես, որ քեզանից սկսվեց ամեն ինչ, հա։ Եթե դու Սարիկի մահը չհորինեիր, ամեն ինչ սենց չէր լինի։ Աննան իմ կողմը չէր նայի։ Այս պատմությունները չէր լինի։ Բայց նենց էր դասավորվել, որ Աննան իսկապես վատ էր։ Չէր կարողանում ապրել։ Ու ինքը մոտ եկավ։ Այդ դրա համար ստացվեց այսպես։ Ես եմ իրան խորհուրդ տվել։ Ինքը այն ժամանակ մոլորված էր։ Քո սիրած աղջկա հետ քեզ միացրել եմ։ Բադ բան եմ արել։ Ուղղակի ամեն բան այլ կերպ պիտի գնար։ Ես էի Սարիկի կողքին, ես էի իրան խնամում։ Բայց նույնիսկ հարազատ աղբերս դեմ եղավ։ Ամեն ինչ արեց, որ ես Սարիկի հետ չլինեմ, որովհետև ինձ պատժում էր, որովհետև չէր ընդունում, որովհետև ես սխալ բան էի արել։ Դու այսօր հնձում ես այն, ինչ որ ցանել ես։ Ու իմիջիալոց։ Մենք օրերից մի օր հնձելու ենք այն, ինչ որ ցանել ենք։ Լավ։ Դու հիմա ինչ գիտես, որ չես ասում, հա։ Գոնե մի կրկնիր սխալներդ։ Դու իսկապես չես հասկանում, որ Արսենին ամեն վարքյան կարող են ձերբակալել, հա։ Քո հարազատ եղբորը։ Ու ես ոչ մի տեղեկություն չունեմ։ Ես ոչ մի ձևով չեմ կարող պաշտպանել այդ մարդուն։ Արսենը երեխեք ունի։ Արսենը ընտանիքի հայր է, ու այդ երեխեքը քո հարազատներն են։ Գոնե այդքանը հասկացի։ Ես էլ կարող էի երեխա ունենալ, բայց սպանեցին։ Ու այդ ժամանակ ոչ մեկին դա չցավեցրեց։ Այսինքն